Ես կարծում եմ Հայաստանի նկատմամբ, ՕԴԿԲ-ում գործընկերոջ նկատմամբ, Հայաստանի պետականության նկատմամբ անհարգալից վերաբերմունքն է վատացնում հարաբերությունները, Ադրբեջանի հետ 44-օրյա պատերազմ նախապատրաստելն է վատացնում հարաբերությունները, եւ էլի ու շատ տարբեր բաներ են վատացնում հարաբերությունները, եւ քաղաքական կուրսը դա ամեն պետության ընտրության հարց է։ Հայաստանի Հանրապետության համար մարդու իրավունքները, ազատությունները կարևորագույն արժեքներ են, եւ ես կարծում եմ, որ ամեն պետություն իր օրինակն է ընտրում։ Մենք ընտրել ենք Հայաստանի ժողովրդավարացման ճանապարհը, իրանք մի քիչ այլ ճանապարհ են ընտրել։ Պարոն Սիմոնյան, Պարոն Սիմոնյան, իսկ Ոչ, ինչպես է ոչ այնպիսին, պատահել, ինչպիսին Հայաստանն է։ Իսկ ինչպես է Պարոն պատահել, որ Սիմոնյան, դուք դիվանագիտորեն չեք ձևակերպում ձեր ասելիքը, այլ շատ ավելի սուր, դա դրա բաժանմամբ է եղել, թե դուք եք այդպես։ Ես կարծում եմ, Օրինակը այս տարիների ընթացքում ակնհայտ է, որ դա իմ բնավորության, իմ խառնվածքի մի մաս է, եւ բացի այդ էլ ես պարլամենտական գործիչ եմ եւ ավելի ազատ եմ, քան մեր որևիցե կոնկրետ գերատեսչության պատասխանատվության ոլորտ ներկայացնող մարդիկ, եւ պարլամենտականները շատ ավելի ազատ են իր խոսքի, իրենց մտքերի մասով։ Կարծեմ նորություն չկա Պարոն այստեղ։ Սիմոնյան, այսինքն Բելառուսի օրինակով Ինչ է կպել խոսելը։ այդ Բելառուսը, Դե, հասկանում ինչ ուզում եմ օրակարգում հասկանամ, տենց բողոքի նոտան որ հղել են։ Ես չգիտեմ, Դուք տեղյակ եք, ձեր ես ձեր մոտ հայտարարությունն է կարդացի, ես պատճառը։ ձեր մոտ կարդացի, որ տեղեկություն չկա, ես տեղեկություն չունեմ։ Ձեր վեր լուրը ձեր մոտ եմ իմացել, որ տենց բան է։ Բայց տեղյակ չեք, ձեր հայտարարությունն Արդեն է ասացի, պատճառը, Շողիկ ջան, թե արդեն այլ ասացի, արդեն ասացի։ Իսկ ձեր հայտարարության մասով, որ Բելառուսի օրինակով էիք ասում, Բանոր Նարեկ չեք հետ ինչ էինք ափսոսում։ խոսում։ Չէ, ես Ինչ եմ ափսոսում, Դե որ ուզում ասում եք, հասկանամ։ օրինակ, Բելառուս Հայաստանը կդառնա ծայրագավառ Հայաստան։ չի լինելու, Հայաստանը կախվածության մեջ քաղաքական չի լինելու, Հայաստանը իր ինքնիշխանության մակարդակը քաղաքական եւ մնացած բոլոր առումներով բարձրացնելու է, եւ Բելառուսի կառավարման օրինակը իմ երկրի համար, իմ համար անընդունելի է։ Հայաստանը ազատ երկիր է, իր ազատ մեդիաներով, մարդու իրավունքներով եւ օրենքի գերակայությամբ։ Այլ հարցեր կա՞։ Պարոն Սիմոնյան, ազատության հետ կապված Մի րոպե, Նարեկ ջան։ Ռուսական Համաժողովի ուղղությամբ ընթացքում հնչեցրած տեսակետները եվրոպացիների արդյոք ավելի չեն բարդացնի հայ-ռուսական հարաբերությունները։ Ես չգիտեմ, դուք գիտեք ինչ, այդ տրամաբանությունը, որ Հայաստանի Հանրապետությունը իր շահերը պետք է միշտ հետապնդի միած sense հետ նայելով տենա հանկարծակի Ռուսաստանը չի նեղսրտում, որքանով է ճիշտ։ Ես համարում եմ դա ճիշտ չի, որովհետև Ռուսաստանը, երբ որ իր շահերն է առաջ տանում, ինքը չի նայում Հայաստանի Հանրապետության շահերին, ինքը կանգնում է այդ շահերի վրա, թե չի կանգնում այդ շահերի վրա, եւ Հայաստանի Հանրապետությունը Ռուսաստանի դեմ որևիցե քայլ չի անում։ Հայաստանի Հանրապետությունը իր անվտանգությունը, իր քաղաքական ուղղությունն է ապահովում։ Վերջացրեք, շատ վատ բան է այդ, որ տենց, հա, կարող է ես այս մեկին բարև տամ, ինքը ջղայնանա։ Աղա ջան, ջղայնանում ես, ես բարև տվեցի, այդ տրամաբանությունը սխալ է։ Երբ որ մենք պատերազմական վիճակի մեջ էինք անցյալում Ադրբեջանի հետ, Ռուսաստանը համ զենք էր վաճառում Ադրբեջանին, համ դաշնակցային հարաբերությունների մեջ էր եւ ասում էր, որ մենք անկախ պետություն ենք եւ բոլորի հետ ունենք մեր հարաբերությունները։ Իսկ Հայաստանը պետք է տենց ճորտ լինի, իրան ասեն դու սրա հետ պետք է լավ լինես, սրա հետ պետք է լավ չլինես, որ հանկարծակի իրան բարևեցիր կամ դիմավորեցիր կամ հանկարծակի հյուրընկալեցիր, սենց ոնց կլինի։ Կներեք, բայց Հայաստանը Տնտեսապես ճորտի ավելի շատ կախվածության կախված են Չեմ Ռուսաստանից, լսում։ այս պայն, տնտեսապես ավելի կախված Լսեք, են, որ լսեք, նախ Նախատեսումներ կան, չեմ ուզում, գազն են չեմ ուզում, կտրելու, չեմ ուզում, չեմ ուզում, պատժամիջոցներ չեմ ուզում կտրուկ բաներ ասեմ, բայց կախվածությունը ո՞րն է։ Եկեք ընտրենք, կամ մենք ծնկած ապրում ենք ինչ որ մեկի, լինի դա Ռուսաստանը, Ֆրանսիան կամ որևիցե մեկ այլ գերտերության սապոգի տակ եւ ձեռներս կտրում ենք, ընտրություններ չենք ունենում, ազատ մամուլ չենք ունենում, կամ մենք փորձում ենք առանց որևիցե մեկի հետ պատերազմ անելու, թշնամանալու, ինչ-որ մեկի վրա հարձակվելու քաղաքական կամ որևիցե այլ իմաստով մեր փոքր պետությունը տեր կանգնենք, մենք տեր պետք է կանգնենք մեր երկրներին, հասկանում եք, հասկանում եք, ես ասեցի յուրաքանչյուր երկրի հետ, լինի դա ֆրանսիական սապոգը, լինի, ես դրա համար նշում եմ, որ անկախ նրանից թե որ երկրին է վերաբերվում, Հայաստանը պետք է իր ընտրությունը կատարի, ինքը ուզում է, չգիտեմ, մի մեծ աղբորը փոխարինի մեկ այլ մեծ աղբորը, ոչ, ինքը ուզում է իր ազատությունները զիջի ինչ որ բանի դիմաց եւ միջև որտեղ է զիջելու այդ ազատությունը, թե չի ուզում զիջի։ Ընտրության հարց է։